Ուրհանգչում են նահատակ մեր զավակները, նրանց հիշատակին խոնարհում բերելու և աղոթք մատուցելու։ Մենք մեր հայցը Աստված բարձրացրեցինք, խնդրելով երկնավորից, որ հեռացնի մեր երկրի սահմաններից պատերազմի չարիքը և հեղի մեր ժողովրդի կյանքից ներս խաղաղություն, որպեսզի ազգիս զավակները ապրեն ստեղծագործ կյանքով, ապրեն բարորության մեջ, սիրով և միաբանությամբ։ Տերը թողոքնական և պահապան լինի մեզ և զորացնի մեր երկիրը պաշտպանելու և ապահովությունն ու անվտանգությունը ուղեկից դարձնելու մեր ժողովրդին մեր կյանքի բոլոր ժամանակներում։ Աստված օգնական և պահապան ազգիս Հայոց։